Այդպես կլինի ցանկացած պարագայում։ Եթե անգամ այսօր այդ դրույթը մտցնեինք, 3 գրանցված առու վաճարքի գործարքի, երրակոմ գործարքի կողմի համար այդ դրույթը չէր գործի, ինչ որ մի փուլում ամեն դեպքում համարում ենք, որ դրական բան ենք անում, ինչ որ մի փուլից այդ տրամաբանությամբ գնում ենք։ Երկրորդ դեպքում, տեսեք, նախ առաջինը սա պարտադիր պայման է դառնալու երրակոմ պայմանագրերի համար։ Այսինքն իրենք չեն կարող օրենք պայմանագիր կազմողները նոտարական վավերացում ստանալու։ Բնականաբար նոտարները չեն կազմի պայմանագիր, որը օրենքի դեմ է, որտեղ իրենք իրենց գույքով պատասխանատվություն են կրում այդ գործարքների համար։ Եվ երկրորդը բնականաբար կենտրոնական բանկի վերահսկողության դաշտում է գտնվում, եւ իհարկե նաեւ շատ ես նաև ուրախ եմ, որ այս օրենքը շատ լայն հանրային քննարկում ստացավ, եւ որովհետեւ այս օրենքի հանրային քննարկման արդյունքում մարդկանց մոտ իրավագիտակցությունը էականորեն բարձրացավ։ Օրինակ շատ մարդիկ, ինձ կներեք, բայց անգամ պատգամավորներ գալիս էին եւ ասում էին, որ մենք չգիտեինք, որ այդպիսի խնդիր կա, մենք գիտեինք, որ այնտեղ մեր գումարները այնտեղ դրած է, մենք կստանանք, բանը ռիսկեր չկան, չգիտեմ, 100% ապահովագրված էր ամեն ինչ եւ այլն։ Դա լավ է, որ այդպես է տնտեսական տեսանկյունից, իսկ սպառողները վստահություն ունեն պետության նկատմամբ, բանկային համակարգի նկատմամբ, բայց մյուս կողմից դա նաև կարող է ռիսկեր առաջացնել։ Իսկ եթե քաղաքացին պետության նկատմամբ ունի այդ վստահությունը, պետությունը պետք է այդ վստահության ամրապնդման համար ինստիտուցիոնալ հիմքեր ստեղծի, եւ որը մենք օրենքով հիմա ամրագրում ենք։